Սեպտեմբերի 28, Մայրաթոռ Սուրբ Էջմիածին նյուրոնօրհնության սրբազան արարողություն։ Հայ առաքելական եկեղեցու խոշորագույն իրադարձություններից մեկը անցկացվում է Սուրբ Գևոր Քաջամարտիկ զորավարի հիշատակության օրը։ Մայրաթոռի Սուրբ Տրթատի բաց խորանում ամենայն հայոց կաթողիկոսի ձեռամբ։ Օրվա նշանավորման նպատակով այսօր եկեղեցուց դուրս են բերվել հայ առաքելական եկեղեցու բազմաթիվ սրբություններ, սրբոց նահատակած և սկևրայի նշանավոր մասունքարանները։ Հայ եկեղեցու հիմնադիր առաքյալներ Թադևոսի և Բարդուղեմեոսի մասունքները, որը 1994 թվականին հայ եկեղեցուն է նվիրաբերել Հռոմի Հովանես Պողոս II պապը։ Օրհնություն եւ փառքոր եւ որդվո եւ հոգուն սրբո։ Նյուրոնօրհնության օրը առավոտյան մատուցվել է Սուրբ Պատարագ, որին էլ հաջորդում է երեկոյան սրբազան արարողությունը։ Վեհապար հայրապետը Նյուրոն նորնեց աստվածամուխ Սուրբ Գեղարդով, սա Նիզակի այն սայրն է, որով Հուկյանոս անունով հռոմեացի զինվորը խոցեց Հիսուսի կողը, որից բխեցին ջուր և արյուն։ Համաքրիստոնյական այս սրբությունը հայոց աշխարհ է բերել Սուրբ Թադեոս առաքյալը։ Վեհապար հայրապետը Տիրոջ Խաչապայտի մասունքակիր Սուրբ Խաչով և Սուրբ Գեղարդով նյուրոն նորնելուց հետո այն տեռնագրում է նաև Սուրբ Գրիգոր Լուսավոչի աչով, որը մեր ազգային եկեղեցական գլխավոր սրբությունն է։ Մայրաթոռը սրբազան տոնի կապակցությամբ այսօր հյուրընկալել է թեմական և եկեղեցական պատվիրակությունների, բարերարների, բազմաթիվ հյուրերի և ուխտավորների։ Ձևավորված ավանդույթի համաձայն այս սրբազան արարողությունը իրականացվում է 5-7 տարին մեկ։ Նորանկախ Հայաստանի պատմության առաջին նյուրոնօրհնությունն անցկացվել է 1991 թվականի ճիշտ այս օրերին, երբ Վազգեն Վեհապարը օրհնեց նորանկախ Հայաստանի առաջին նյուրոնը, անվանելով այն անկախության նյուրոն։ Առաքելո, ավնո։ Նյուրոնի կացան վերջում ծածկվում է նուրբ շղարշով, իսկ արարողությունն ավարտվում է պահպանիչ աղոթքով։ 7 օր շարունակ նյուրոնի կացան մնում է մայր տաճարում, որպեսզի հավատացյալները հնարավորություն ունենան այն համբուրելու և օրհնություն ստանալու։ Նյուրոնօրհնության հաջորդ օրը տեղի ունենալու մայր տաճարի վերաոծման արարողությունը, որը գրեթե մեկ տասնամյակ տևած հիմնանորոգումից հետո դռներն է բացելու հավատավորների առաջ։ Քնարիկ Պետրոսյան, ժամը լրատվական։